Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Գյումրիում նախատեսում է արտահերթ ընտրություններ անել, նոր քաղաքապետ ընտրել։ Ինչ կարծիք ունեք այս մասին։ Նախ շատ վատ է, երբ որ մենք արդեն ունենք ընտրված քաղաքապետ, ինքը ազատության մեջ չէ ու արդեն իր մեջքի հետևում Նիկոլ Փաշինյանը ինչ որ ծրագրեր է փորձում իրականացնել, սցենարներ են փորձում իրագործել, մենք տեսել ենք այդ սցենարները տարբեր համայնքներում, շատ վատ է վերաբերվում իրականում։ Վարդան Ղուկասյանը ինձ համար լավ է եղել, այս ամեն ինչ նոր սարքել է։ Ես գիտեմ, որ Վարդան Ղուկասյանն է սարքել։ Դորից հետո вообще քաղաքապետերի աշխատանքը չեմ տեսել։ Ու մեր Լեննականը շատ լավն է, թող կառուցեն։ Ես իմ Լեննականը շատ կսիրեմ։ Վարդան Ղուկասյանին է ինչքան գիտեմ, թե բաներ կխոսամ, բայց իր ստեղծածն է, իր այրածն է, էսիկ ուրիշ ով է։ Ինչ որ տեսել եմ։ Ես ցանկացած հարցին, ինչ անում է իշխանությունները հանձինս Նիկոլ Փաշինյանները, 100%-ով վստահում եմ։ Դժգոհություններ ունեք գործողից դրա համար, թե Ոչ, ես դժգոհություն ունեմ ընդդիմությունից, որ խանգարում է մեզ ապրել։ Ավելին չեմ ասում։ Գյումրու քաղաքային իշխանությունների դժգոհություն ունեք հիմա։ Ես ճիշտն ասած շատ չեմ խորացել, բայց այն օր Վարդան Ղուկասյանն է կառավարել, կտրուկ դեմ եմ։ Այսինքն կողմ եք Փաշինյան, Նիկոլ Փաշինյանի։ Միանշանակ, մինակ ես չէ։ Հայաստանի 80%-ը, դե, ինչ որ փողով ընտրել են, կաշառքով ընտրվել է Սամվել Կարապետյանը, դրանք սաղ ստից բաներ են, կներեք, մեկ քիչ եմ հուզված եմ, որտեվ անարդարությունը շատ-շատ է։ Մեզի խեղդել է այդ անարդարությունը։ Թողեք մենք ապրենք։ Ցանկացած քաղաքապետ հին նոր նշանակություն չունի։ Կարևորը աշխատի, մեր քաղաքի պես քաղաք չկա։ Մեր քաղաք հիմա անում է։ Աշխատատեղ եղնի։ Ժողովուրդը աշխատին ավերին, մեծ բան պետք չէ։ Աշխատանքի տեղ։ Հիմա Ցանկացած քաղաքապետ էլ մեզի ձեռք կու տա։ Մինակ աշխատատեղ եղնի, աշխատինք, վсё։ Բայց աշխատատեղ ակնկալում եք քաղաքապետը ստեղծի։ Չէ, քաղաքապետին պիտի ասեն, չէ, որ քաղաքին թող բարգավաճի Լեննականը։ Լեննականը ժամանակին քաղաք էր, մնացածները մայլայ չէին։ Դրա համար մեր քաղաքին լավ աշեք։ Լեննականը որ ապրի, մնացածը կապրի։ Հայտարարում է իշխանությունը, որ ուզում է արտահերթ ընտրություններ քաղաքապետյանի Ես կողմ եք։ գործ չունիմ, աղջիկ Բայց ջան։ դուք ուզում եք փոխել։ Ես չգիտեմ։ Որ քաղաքապետ գա, կուզեք։ Չէ։ Բոլոր արտահերթ ընտրություններին ես դեմ եմ, եթե ընտրվել է որևէ քաղաքապետ է, վարչապետ է, նախագահ է, թող լրիվ իր ժամկետը վերջացնեն, որ հաջորդ ընտրություններին հասնենք։ Բայց խժդժությունների պատճառով ստիպված գնում ենք արտահերթ ընտրությունների։ Դե ավագանին ինչպես որ որոշեց։ Ես այդ հարցերով չեմ, կներեք, էլի ցավը տանի։ Ինչ որ կա, թող մնա։ Դուք կողմ եք արտահերթ ընտրությունների։ Այո։ Ինչ եք ուզում փոխի այս գործող քաղաքապետը, որը հիմա իրականում կալանավայրում է։ Դե եթե կալանավայրում է, ուրեմն պետք է նոր ընտրություններ լինեն։ Չէ, բայց փոխարինողները կան, ուզում եք այս թիմը ընդհանրապես գնա, նոր թիմ գա, հա։ Դե չգիտեմ, չեմ կարող ասել։ Ինչից եք դժգոհ, լավ, այս գործողներից։ Դժգոհ չեք։ Չգիտեմ։ Բայց կողմ եք փոփոխության։ Այո։ Կողմ եք, որ Գյումրու քաղաքապետը փոխվի։ Չէ, ինչի համար։ Ես եմ իշխանությունն ասում է արտահերթ ընտրություններ Չէ։ պետք է լինի։ Կողմ չեք։ Չէ։